Ադրբեջանի արտգործնախարարության խարությունը Բաքվում Իրանի դեսպանին բողոքի նոտա է հղել իրանական ռազմական օդանավի թռիչքի պատճառով։ Գործանիչը թռիչքներ է արել իրանա-ադրբեջանական պետական սահմանի մոտ։ Ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության, այսօր կես ժամից ավելի իրանական օդանավը թռել է Արցախից օկուպացված Կովսականի եւ ադրբեջանական Բիլիասուվար շրջանների ուղղությամբ։ Իրանի ռազմական ինքնաթիռի այդքան մոտ գտնվելը երկու երկրների պետական սահմանին ավելի է լարում հարաբերությունները, դասադրիչ ու ամբարյաց կամքայլը Ադրբեջանի նկատմամբ նշված է հաղորդագրությունում։